Մերձավանցի ընտանիքը ամայի այս տարածքում փոքրիկ վագոն տնակում արդեն երկար ժամանակ են ապրում։ Լայ կազմակերպությունը մշտապես ընտանիքին աջակցել է սննդի, հագուստի ու վարելիքի հարցում, սակայն ընտանիքի համար կեցության խնդիրը դեռ լուծված չէ։ Ամենևին վերջերս Հայաստան էին այցելել տեր և տիկին Էլմեջյանները, նրանք ցանկություն ունեին օգնել որևէ կարիքավոր ընտանիքի։ Մի կերպ մի բան արեք, կոնյայիս տոնիկիս դուրս տան։ Ամենակարևոր երեխեքը չեն կարողանում ապրել, երեխեքին հանում եմ սերս, նստացնում եմ մինչև լույս, որ երեխեքը շունչ քաշեն, գոնե ապրեն։ Ես չեմ հասկանում մերպես այդ ձերի մարդիկ ապրողները։ Շատ շատ շնորհակալին ձեզնից, որ ձերպես մարդիկ մեզի օգնում են։ Ինչ անեք։ Այսօր հուսամ ձեզի գրնանք։ Ինչ անեք։ Դանենք ասպիճակից դուրս։ Լայ կազմակերպության կողմից ընտանիքը հերթական օգնությունն է ստանում։ Սննդամթերք, որը մի քանի ամիս հնարավորություն կընձեռի խնայել ընտանեկան բյուջեն ու գումարները հավաքել այլ նպատակի համար։ Անչափահաս երեխաների համար էլ ֆլայը անակնկալ ունի՝ գեղեցիկ հագուստ, կոշիկներ, որոնցով երեխաները բարձր տրամադրությամբ սեպտեմբերի 1-ին դպրոց կգնան։ Զիգուկամ գտեսնեմ եւ լավ պայմաններ։ Էջմիածնի Մերձավան գյուղում ապրող Հովանիսյանների ընտանիքին ֆլայ կազմակերպությունը վաղուց էր ծրագրում նոր տուն տեղափոխել։ Այդ մասին իմանալով Էլմեջյան ամուսինները, նրանք ևս ցանկություն ունեցան օգնել։ Այդ կերպ ֆլայ կազմակերպությունը ցանկություն ուներ ընտանիքի համար նոր կյանքի սկիզբ ազդարարել։ Ֆլայ վարձեց նոր տունն ու տեղափոխեց ընտանիքին Էլմեջյան ընտանիքի հովանավորությամբ։ Ֆլայ կազմակերպությունը վարձակալությամբ վերցրել է ձեզ համար բնակարան, այսօրվանից դուք կապրեք նոր, ավելի բարեկարգ բնակարան։ Շնորհակալ եմ, Արմինե ջան, շնորհակալ եմ, մերն եմ ջան, Աստված ուղարկեց ձեզի մեր մոտ, որ դուք մեզ օգնեք, շատ շնորհակալ եմ, այնքան կյանք, այնքան երջանկություն տա ձեզ, այնքան ղսմատուն բան տա ձեզ, որ դուք էլ մեզ օգնեք, այս բալիկներին։ Մերն եմ կյանքի, ինչ անեմ, ճակատադիր էր։ Դե որ զմարեր, ստիպված պիտի գնայի, չէ որ տենց է պետք։ Ամեն առավոտ հելում էինք, գնում էինք, զգորան, գալույս, ստեղ չու էինք տաքացնում ներսը, մեր համար լողան էինք, դպրոցում էլ մեզ շատ էինք գողում, որ մեզ մեզ մակրություն էինք պահ։ Հանիք ես, հոնց որ մի ծաղարուստ ես, մենց ես հատվորում, մենց ես կարուստուկոց։ Մենմա պատկերասնում, դու միշտ տանում չես տա, բայց ոնց ասեք, որ ես հանց տանում չենք։ Շատ դժվարություններ կան,
Բայց մենք կարացել ենք այդ դժվարությունները անենք։ Օրինակ ջուր կրելը։ Լողանալու համար էլ ջուր կրելը։ Որ լողանալու տեղ չկար։ Ձմեռը ցուրտ, ամառը տաք, տենց։ Մի քիչ ոնց որ ասենք ապրում ենք, գոյատևում ենք տենց այդ պայմաններում։ Հիմա շատ ուրախ եմ Ֆլայ կազմակերպությանը, որ մեզ աջակցեց, մենք այս պահին դուրս ենք գալիս մի փոքր դոմիկից։ Շնորհակալություն եմ հայտնում բոլորին այս դժվարություններից մեզ դուրս բերելու համար։ Դե բնական է, որ դոմիկում ապրելը շատ դժվար է, ամառ թե ձմեռ։ Մի կերպ գոյատևեցինք, ապրեցինք, հիմա շատ շնորհակալ ենք և ուրախ, որ մեզ տեղափոխում եք։ Հին տնակն ու տնակի հետ կապված հուշերը այլևս անցյալում կմնան, ընտանիքը դեպի նոր տուն է ուղևորվում։ Բարձր տրամադրությամբ ու նոր հույսերով Հովհաննիսյանները ոտք դրեցին տուն։ Տան ամբողջ վարձը կվճարի Ֆլայ կազմակերպությունը, ի դեմս ամուսիններ ելմեջանների, կոմունալ հարմարություններ, ապահով ծած, առանձին նորոգված սենյակներ, սանհանգույց ամենօրյա ջրամատակարարում, ստեղծված են բոլոր պայմանները կյանքը նոր էջից սկսելու համար։ Համեմատները ոնց է, համեմատում ենք շատ գեղեցիկ, շատ ջոր, շատ լավ տեղ ենք մտել ենք ապրելու։ Մեր վատ դոմիկից հազիր եք չարիք տնից դուրս ենք եկել, եկել ենք ազատ, լավ երջանիք տուն ենք ապրել։ Հալանալի ձեզ, շատ շնորհակալ եմ ձեզ ձեզ։ Շերտեն, Ֆլայ կազմակերպությունը օգնեց, որ մենք ոգի կանգնենք, չնայած շատ էլի շնորհակալ եմ իրանցից, որ կամ առաջ գնացինք, ուզում ենք էթե ոնց որ ասած, որ ճանապարհը մի փոքրիկ բացվում։ Օգնեցիք մեզ, Ֆլայ կազմակերպությունը կանգնած մեր կողքին, օգնեց բնակարանով, մենք ապրում ենք Դոմիկում շատ դժվար պայմաններում, հիմա կապրենք ստեղ լավ ու առաջ կգնանք։ Մենք միշտ երազել ենք, այսպես ինչ ասենք ունենան, շնորհակալություն ձեզ, որ պարգևեցիք մեզ այս տունը և իմ և իմ եղբոր ընջասենյակը։ Ես էլ եմ շատ շնորհակալ Ֆլայ կազմակերպությանը, որպեսզի մեզ տրամադրեց տուն և ինձ ու քույրիկիս ընջասենյակ։ Thank you, Ֆլայ!